Կեսօրից 100-ից ավելի մեքենաներով տաքսու անհատ վարորդներ փակել էին Հանրապետության հրապարակը բողոքելով մարտի 1-ից ուժի մեջ մտած կառավարության նոր որոշման դեմ։ Համաձայն որի տաքսու անհատ վարորդները պետք է ամսական հաստատագրված գումար մուծեն եւ հաշվիչ տեղադրեն, որի արժեքը ըստ տաքսու վարորդների 60-ից 120 000 դրամ է։ Վարորդները նշում են, որ այսպիսով զրկվում են իրենց աշխատած վերջին գումարներից եւ չեն կարող նոր կարգի համաձայն աշխատել։ Հրապարակում էր նաեւ Երևանի փոխոստիկանապետ Վալերի Օսիպյանը, ով բանակցում էր վարորդների հետ, որպեսի բաց են հրապարակը։ Բացը առաջ շարքը բացը նորմալ է։ Հիմա լսի բանիշն է պրոբ։ Այ ախտը դու գնես ու չունես մտածում։ Օրը 5000 գալի դու մի հատ դա էլի այո։ Գրեն ընկեր մետ 5000 պետք է գրեն դու գրեն այ ախտը։ Արեք 3 միլիոն կա 5000 դրամ։ Դա բայ լավագույնս է։ Մեքենաները դուրս բերեք քաղաքից։ Երիտասարդ տարի ճանապարհից դուրս արի ու մեքենաները անեք ասեմ մարակատրի։ Ճանապարհ ազատեք։ Եկեք դուրս եկեք ձեր հետ խոսակ, ոչ թե ճանապարհ։ Եկեք դուրս եկեք։ Եկեք դուրս եկեք նկատի։ Դուրս եկեք։ Լավ, դուրս եկեք։ Հասկացանք մեզ։ 5 միլիոն է։ Լսում եմ ես ձեզ, մեդ լսեք, էլի։ Ոչ, կլսեմ ձեզ ընդեկ ու երբ մեքենաները հիմա չունեմ լսի։ Ես ինձ ասացին, ինձ ասացին ժողովրդի հետ քաշի։ Ժողովուրդը գետ է շայլետի չաթը։ Ես ժողովուրդը զանգում եմ, դուք դարձեք, այն մարդը ժողովուրդը լավ տեղ ուտեղ դնեք։ Տաքսիստները սակայն չնահանջեցին, նրանք պահանջում էին, որպեսի կառավարությունից որևէ մեկը պատասխանի իրենց հարցերին։ Սոցիալական ծանր վիճակն է ստիպել նրանց այսօր դիմել այս քայլին, ասում էին ցուցարարները։ 3000-4000 դրամ տալիս են գազի, ամեն ինչը թանկացրել են, ամեն ինչը ժողովրդին պարտադրել են, խեղդել են, այսօրվա դուցում այս մարդիկ հնարավորություն չունեն կարողանան իրաց ընտանիքը պահեն, տուն պահեն, ավտո պահեն։ Հա, բա որ ես հիվանդացամ, 12000 եթեմ գողություն անեմ, օրալնում հացել չեն կարամ տուն տանեն, թամամ գազի փողը չեն կարամ քշեն։ Ինչ են ուզում այս մարդկանցից։ Այս մարդիկ մի կերպ ենքան որ յոլա են այդմ ակուլաներին բաց են թող, ընկել են մանր շերեփուկների հետևից։ Ի վերջո վարորդներին ընդառաջ դուրս եկավ ԿԱՊ-ի և տրանսպորտի փոխնախարար Արթուր Առաքելյանը, վրդողված վարորդները իրար հերթ չտալով պահանջում էին փոխնախարարից անմիջապես խնդրին լուծում տալ։ Եկել են քնդրանքով, թողան մեր մեծերը մեր հարցերը լուծեն, ինչ եք ուզում, թույ խմենք մեր հանեկները, մեր քնդրանքով ենք եկել, ուրիշ բանով չենք եկել, ոչ էլ ուզում ենք կարգ խանգարենք։ Կարգ խանգարել սենց անկախ մեզ իր նման, սաղը բներս միլիոներով ակտերա գերեց։ Փոխնախարարը վստահեցնում էր, որ ամեն ինչ արվում է, որպեսզի մի կողմից չխախտվեն երթևեկության կանոնները, մյուս կողմից պահպանվեն անվտանգության նորմերը, ինչպես նաև մեքենաների մեջ հաշվիչներ տեղադրելով չոտնահարվեն ուղևորների շահերը։ Չկա որևէ տեղ, ընկերներ, Հայաստանի պես, որտեղ որ մարդ կարող է բիզնես անի, այսինքն տաքսի վարորդ աշխատի, եւ ձեր ասելով որևէ բան չվճարի։ Մենք չենք վճարմանը, համաձայն ենք վճարենք, բայց ոչ մի երկրում հենց այն է, կտես բան չկա, որ հացի գինը բարձրացնեն, ջրի գինը բարձրացնեն, լուսի գինը բարձրացնեն, բայց աշխատավարձերը չբարձրացնեն։ Փոխնախարարն առաջարկեց 5 հոգանոց խումբ կազմել եւ բարձրանալ նախարարություն խնդիրը քննարկելու։ Մեկ ժամից ավելին ընթացող քննարկումը սակայն ցանկալի արդյունք չտվեց, վարորդները սպառնում են չդադարեցնել գործակցությունները։ Մի խոսքով, ես այսօր վարդության բողոքի ինքի իջավ, մենք իրան դիմեցինք, բայց այսօր մեր հարցը իրականում չլուծվեց։ Ինչ է նշանակում ամսի 1-ից ռեդ դալնելու, կամերաները նկարելու 50000 դրամ ակտավորեն կամ ինչի մասին է խոսքը։ Այսօր մարդիկ մեծ բուխանկամ ատնակաշ չեն կարող առնել ուտել, երիկ չի։ Հիմա վաղը, մյուս օրը, այն մյուս օրը ձեր գործը։ Ամեն օր մենք այնքան ենք անելու, միչև այս հարցը լուծվի։ Մենք չենք ասում ոչ մեկին ոչ մի բան չտանք ու աշխատենք։ Իր հերթին փոխնախարարն ասաց, որ խնդիրն անհնար է լուծել առանց օրենսդրական փոփոխությունների, ինչը վեր է գործադիրի լիազորություններից։ Իսկ նախարարությունը առայժմ միայն պատրաստ է քննարկել առկա խնդիրները։ Ավելացնենք, որ վարորդները վարչապետի և ազգային ժողովի նախագահին դիմում են գրել կառավարության նոր որոշումը չեղյալ հայտարարելու խնդրանքով։ Հարցը չլուծվում, տղեք, ես չեմ գոհ։